Ցավոք, կրծքագեղձի հերթական քաղցկեղի դեպքում բուժման արդյունավետությունը առանց հերցեպտին պրեպարատի շատ ավելի ցածր է։ Կրծքագեղձի հերդերական քաղցկեղի դեպքում ցուցված հերցեպտինն օգտագործվում է ամբողջ աշխարհում։ Թանկարժեք դեղորայք է բուժման բարձր արդյունավետությամբ։ Հայաստանում մինչև 2020 թվականը դեղամիջոցն ընդգրկված չի եղել պետության կողմից անվճար տրամադրվող դեղերի ցանկում, ձեռք են բերել ով ինչպես կարողացել է։ Ցավոք, շատերի համար այդպես էլ անհասանելի է մնացել։ Դեղը կիրառվում է քիմիոթերապիայի հետ։ Դեղանյութ է, որը ազդում է հենց ուռուցքային բջիջների վրա։ Արգելակում է, դանդաղեցնում է ուռուցքի աճը, բազմացումը և դրանով բուժման առավել բարձր էֆեկտիվություն է ապահովում։ 2021-ից շվեցարական նոր սերնդի հերցեպտինը պետությունն անվճար տրամադրում է կրծքագեղձի քաղցկեղ ախտորոշմամբ բոլոր կանանց, ում ցուցված է դեղամիջոցը։ Կստանան այնքան, որքան անհրաժեշտ լինի։ Միայն 2022-ին հիվանդության առաջինից երրորդ փուլերի հերդրական ախտորոշմամբ 225 կին է ստացել հերցեպտին, նրանց 68%-ը 28-ից 50 տարեկան են։ Ողջունել է, որ մեր պետությունը վերցրեց այդ պարտավորությունը, քանի որ պացիենտները կամ ձեռք չէին բերում ընդհանրապես, կամ դեղի գնի բարձր լինելու պատճառով կիսատ էր մնում բուժումը, որի արդյունքում ունենք մահացության տոկոսի բարձրացում կամ 4-րդ փուլի անցում։ 2022 թվականին շուրջ 690 կին արդեն բուժումը ստացել են։ Այս ծրագիրը կարելի ասել կյանք է տալիս բուժառուներին, հնարավորություն է տալիս մարդկանց վերադառնալ իրենց լիարժեք կյանքին։ Անցնող տարում պետական բյուջեի միջոցներով 12 հիվանդության 65 անվանում դեղ է ձեռք բերվել 171,000 շահառուի համար, 38-ը պետական գրանցում նոր են ստացել, չարորակ նորագույացություններ ունեցող երեխաների համար են։ Անհրաժեշտ դեղորայքով է ապահովել նաև շաքարային դիաբետ ունեցող 120,000 քաղաքացի։ Ինսուլինակախյալ հիվանդներին տրամադրվում է եվրոպական արտադրության ինսուլիններ ամբողջ պահանջարկով և 0-ից 18 տարեկան և միջև 23 տարեկան երեխաների դեղահասներին տրամադրվում է ինսուլինային անալոգներ, դրանք բավականին ցանկաշեք նորագույն սերնդի ինսուլիններ են։ 2021 թվականից արդեն ձեռք է բերվել նաև գլյուկագեն դեղը, որը իրենից ներկայացնում է հակաշոկային դեղ, որը միջև այդ երբևիցե առողջապահության նախարարությունը չի ունեցել ֆինանսական սուղ միջոցների պատճառով։ Չարորակ նորագույացություններ, վիրուսային հեպատիտ C, երիկամային անբավարարություն, հոգեկան հիվանդություններ, գաճաճություն, այս և մնացած հիվանդությունների համար անվճար դեղերի մասին բուժող բժշկից իմացեք, թարմացվող տեղեկատվությունը նաև նախարարության պաշտոնական կայքում է։